սկսեցին այսօրվա մարզումներս, տեսեք տղեկը եկե պարապում են, վրեկները բաբշե հալ չկա, սուշկի մեջ են, տեսանք ներվային են, այսօր թեթև են պարապում, որ չէ հյուծվեն, Կարեն նայեք է, մեշքն է մարզում, տեսեք ինքներդ մեշքի լենությունը, իմ նոր պարապողնա կրծքավանդակն է մարզում, Ռուդոն թեթև փամփանում, հլը ջոգեք Կարենի լենությունը, պեսան տանջված են, ջուր են ուզում, վետ ճպտում են, աղպրես որովայն է մարզում, ասում են ոտերը տարանց կցելու արա, Սամուելի վրա վաբշե հալ չկա, տեսեք նենց է տանջված, եկե պարկե քնելա, աղպրես պարապավ պրծավ, մեջքն է մարզում, որպեսի լենընա, վարությունը շատ ուժեղ վարություն է ողնաշարի կողի մկանների համար, եկա մարզասրահի մեր ուտելու տեղը, որտեղ որ տրեներներով ենք միշտ ուտում, տեսեք տղեկեք է հաց են ուտում, քիչ-քիչ զագրուսկեն ենք սկսում մրցումների, այսօր չամիշ բրինձով, իսկ վաղը լրիվ ուրիշ ձև, եթե ուզում ես տղեկի մրցումները նկարել Instagram-ով, follow-ը Instagram-ից